Շայիր 2 Toyota Fortuner-ներից և 40 iPhone 11 Pro-երից մեկը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով իրավապահները փնտրում են հայտնի գործարար Փայլակ Հայրապետյանի թոռան վրա կրակողին ու միաժամանակ դեպքին առնչվող վարկածներ են քննում։ Ըստ մեր աղբյուրների հիմնական վարկածն այն է, որ գործարարի թորը որոշակի պարտքեր ունի, ուստի չի բացառվում, որ նրա նկատմամբ մահափորձ է կատարվել պարտք ու պահանջի հետ կապված։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչությունում քննություն է տարվում պարզելու Երևանի բնակչի նկատմամբ սպանության փորձ կատարելու դեպքի հանգամանքները։ Նախնական տվյալներով ենթադյալ հանցագործություն կատարած անձը Երևանի 29 ամյա բնակչին ապօրինաբար կյանքի զրկելու դիտավորությամբ 2019 թվականի նոյեմբերի 1-ին նախապես հետապնդելով 29 ամյա երիտասարդի կողմից վարած ավտոմեքենան դեպի Ծաղկաձոր տանող ավտոճանապարհին, ավտոմեքենայով վարորդի կողմից հավասարվելով նրա ավտոմեքենայի ընթացքին, իր մոտ ապօրինի պահվող հրազենից 4 կրակոց է արձակել վերջինիս ուղությամբ, սակայն չկարողանալով հանցագործությունն ավարտին հասցնել, դիմել է փախուստի։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ըստ որի 29 ամյա երիտասարդը և 34 ամյա տղամարդը տուժող են ճանաչվել։ Նշենք, որ ըստ մամուլի տեղեկությունների 29 ամյա երիտասարդը Փայլակ Հայրապետյանն է, որը ԽՍՀՄ տարիներից հայտնի Երևանի Գաջի գործարանի սեփականատեր Փայլակ Հայրապետյանի թոռն է, իսկ երիտասարդի հայրն էլ Հովիկ Հայրապետյանը Երևանում հայտնի Հայաստան Հանրախանութի սեփականատերն է։